Անցնող տարի դուք այսպես, ինչ ասեմ, դժվարության ճանապարհով եք անցել, բայց ինչպես միշտ ասել եմ, այս մարդկանց օրոք կալանավայրում չգտնվողները վերջում պետք է պատասխան տան, թե ինչու չեն եղել։ Հիմա դուք այդ պատասխանատվությունից ազատվել եք։ Ես ուզում եմ ձեր միջոցով ողջ անձնակազմին մեր գնահատանքը հայտնել, սերը հայտնել, որ այսքան մանրակրկիտ կերպով, բծախնդրորեն, սրտով, նվիրումով, ուղղակի կյանքով այս ամբողջ ժամանակահատվածում, ոչ միայն անցնող տարին, այլ ընդհանրապես հիմնադրման օրվանից իմնեմնիմի, կարողացել եք փորձել մեր հանրային կյանքում, հասարակական կյանքում ոչ միայն դերակատարություն ունենալ, այլ փոփոխություններ բերել մարդկանց մտքերի մեջ։ Եվ ուզում եմ ձեր հաղորդումը շնորհավորել ամանորից առաջ։